Քոչարյան, ինչպես գիտեք, Ազգային ժողովի նախկին նախագահ, ներկայումս Անվտանգության խորհրդի քարտուղար Ալեն Սիմոնյանը անդրադարձել է նաև ձեր հայրիկին և ձեր քաղաքական ուժին, առհասարակ պատգամավորների վերջին օրերի աշխատանքին, մասնավորապես նշել է, մեջբերում եմ և ներողություն եմ նախապես խնդրում, դուք նույնիսկ իմ շողքի հետ բանավիճելու և ոտք գցելու ոչ խելք, ոչ գիտելիք ունեք, ուստի հանգիստ վերընկեք ձեր տեղը, ավելորդ անգամ Կալուգացի Սամոյի ու էն ծուռբերան Ռոբի գլխին չտամ, դուք դրա պակասը չունեք ու չեք ունենալու։ Ո՞րն է ձեր արձագանքը սրան, ինչու է նորից հիշատակում ձեր հորը։ Գիտեք, ձեր նշած անձնավորությունը ոնց որ այն անդաստիարակ, չար, անշնորհք երեխեքից լինի, էլի անկեղծ չեմ ուզում անդրադառնալ։ Ես այդ մարդուն չունեմ, չեմ ուզում անդրադառնալ։ Ինքը չի կարող տեղը հանգիստ նստի։ Հիմա երևի նորից թիկնապահներ ունի, սկսել է խոսալ։ Այս արանքում որ չկային թիկնապահներ, երևի, չգիտեմ, ծպտունը դուրս չէր գալիս, հիմա նորից պաշտոն են տվել նոր, այնպես որ եկեք անցնենք, էլի, իսկ հիմա ավելի կարևոր բաներ կան խոսելու, քան իր անձը։ Իսկ ոնց հասկացա, իր հետ կապված քննարկումը եղել է կոնկրետ կոնտեքստում, այն որ ինքը թքել է քաղաքացու վրա, թիկնապահները բռնել են, ինքը թքել է, այդ կոնտեքստում է եղել։ Չեմ կարծում այստեղ ինչ որ մեկը, նույնիսկ քաղաքացիական պայմանագրի պատգամավորները իրա մասին տենց առանձնապես դրական կամ չգիտեմ ինչ կարծիք ունեն կամ ուզում են խոսան իրանից, այնպես որ անցնենք այդ թեման։ Բայց դա ձեր ուժը չէր անգամ, երբ հիշատակեց այդ թքելու պահ, ինչի է ոնց պտտվում, պտտվում, էլի շրջվում դեպի Քոչարյան։ Գիտեք ինչի համար, անկեղծ։ Ինձ թվում է նրա համար, որ դուք գաք հիմա ինձ էս հարցը տաք, մյուսներին էս հարցը տաք, որ ինքը այսպես թեմայի մեջ լինի։ Իրեն չմոռանաք։ Ուշադրության պակաս ունի մարդը, դուք էլ բան եք անում, օգնում եք այդ պակասը լրացնում։ Ի դեպ, իսկ Աննա Երեմյանը, որ նոր անցավ, ինքն է պարբերաբար հենց Ազգային ժողովի ամբիոնից ելույթ ունենում, հիշում Ռոբերտ Քոչարյանի, Ռոբերտ Քոչարյանի կառավարման տարիներին, դպրոցների Շատ կներեք, էլի հատուկ չեմ անում, ով է Ռուզաննա Երեմյանը։ Հակոբ Կոջոյանի անվան դպրոցի տնօրենն էր, հիմա քաղաքացիական պայմանագրում էր։ Հա, հասկացա, հիմա հասկացա ում հետ եք։ Դե, չգիտեմ, շատ կան տենց մարդիկ, հատկապես քաղաքացիական պայմանագրում, երբ որ լինելով 2026 թվականին, արդեն ունենալով 8 տարի իշխանություն, պատերազմ բերած, հազարավոր զոհեր տված իշխանության ներկայացուցիչը շարունակ խոսում է 1998 թվից։ Իմիջիայլոց հետաքրքիր է, որ 1998-ից են սկսում։ Այսինքն Ռուբեն Ռուբինյանի հայրը, օրինակ, բարձր պաշտոնյա եղել 1995-96 թվականներից, իմիջիայլոց ես երբեք ինձ թույլ չեմ տալիս այդ նույն ոճի մեջ արձագանքել, բայց այնքան բան կա ասելու, էլի, եթե այդ թվականներից ենք խոսում, ավելի ներքև իջեք, էլի, այսպես միշտ մեջտեղից են սկսում։ Ինչ խոսք, չգիտեմ, երևի կարծում են, որ այդ 30 տարի առաջ հիշելու սպառողը դեռ կա, դրա համար շարունակում են դա անել, բայց իսկապես էության մեջ անհեթեթություն է, երբ որ 8 տարի իշխանության ես, դու խոսում ես ինչ որ բաներից 98 թիվ, 97 թիվ, չգիտեմ, 2000 քանի թիվ, ինչ որ բաներ ճշմարտացի, ինչ որ բաներ չափազանցված, ինչ որ բաներ սուտ, չեմ ուզում մտնել դրա մեջ, մի խոսքով, չգիտեմ, երևի հետո նոր է եկել, այսպես պետքա դրսևորվի, ելույթ ունենա, էս է կարողանում ասել, չգիտեմ։ Պարոն Քոչարյան, տեսեք, համացանցը այսպես վրդովվեցրեց այս տեսարանները աղքատության, թե ինչպիսի մակարդակ ունենք մենք այսօր Հայաստանում, սա ծայրահեղ աղքատության ամենացցուն օրինակներից մեկն է։ Այս իշխանությունը, երբ որ եկավ իշխանության, ծայրահեղ աղքատությունը հաղթահարելու խոստումներ էր տվել և աղքատության տոկոսը իջեցնել։ Մենք տեսնում ենք, թե ինչ պատկեր է այսօր։ Ճիշտ ուղու վրա են, իրենք լավ են պայքարել, որ էս ունենք մենք այսօր, որովհետև շատ սիրում են իրենք մատնացույց անել նախկինների դիզած ունեցվածքը և այլն, ու այս ֆոնին ոնց կմեկնաբանեք։ Տեսեք, այստեղ ես ուզում եմ համեմատություն տանել, էլի իրենց սիրած, երբ որ իրանք հիշում են 98 թիվ, 2000-ականներ, նաև ուզում եմ հիշեցնել, որ 98 թվին աղքատության մակարդակ եղել է 50%, մոտ 50 թե 50 քանի տոկոս։ 2008 թվին, հորս կառավարման ավարտին, աղքատության մակարդակը 24-25% է եղել։ Երկու անգամ նվազել է, ծայրահեղ աղքատն էլ էլի կտրուկ նվազել է, հիմա կոնկրետ թվերը չեմ հիշում։ Այսինքն հիշելուց նաև կարող են այս համեմատությունը անել։ Իրենց ժամանակ, եթե հաշվում ենք 2021 թվից մինչև հիմա, նաև հատկապես նկատի ունենալով ռուս-ուկրաինական պատերազմից դրական հետևանքները մեր տնտեսության վրա, ինչը կարծում եմ անհերքելի է, ընդամենը 2-3% է իջել բանի մակարդակը, աղքատության մակարդակը, այնինչ նույն ժամանակահատվածում, օրինակ Վրաստանում 2 անգամ իջել է աղքատության մակարդակը։ 2 անգամ։ Այստեղ ընդամենը 2-3%-ով է իջել, այնպես որ բնականաբար բավարար չէ այս առումով արված աշխատանքը եւ այս տարիների այդ օգուտը, որը մենք այսպես կարելի ասել օդից ունեցանք, հա, ռուս-ուկրաինական պատերազմի հետևանքով այն տնտեսական օգուտը, որը մեր երկիրը ունեցավ, կարծում եմ արդյունավետ չի օգտագործվել ու նաև հաշվի առեք, որ 8 տարիների ընթացքում 8 միլիարդ դոլար պարտք է ավելացել։ 8 միլիարդ դոլար։ Պարոն Քոչարյան, քանի որ նույնը ԿՊ-ի պատգամավորներին հարցրել եք, հիմա Նարեկը հուշում է, որ ձեզ էլ այդ առաջարկը անեմ։ Ձեր պարգևավճարներից, այսինքն, չէ, ոչ թե կաշկանդված, այլ ես գիտեմ, որ իրենց պարգևավճարը ինչ են անում, հիմա կստացվի, որ չգիտեմ, բայց ամեն դեպքում հարցնեմ։ Ձեր պարգևավճարներից կամ աշխատավարձից թեկուզ պատրաստ եք վճարել, որ այս մարդիկ դուրս գան այս ծայրահեղ աղքատությունից։ Միանշանակ ու իսկապես շատ բան է այս առումով արվում, որի մասին չեմ խոսում, ես օրինակ երբեք բարեգործությունից չեմ խոսում ու նաև ում էլ որ օգնում եմ, խնդրում եմ, որ դրա մասին չբարձրաձայնեն, որովհետև իսկապես նպատակը բարձրաձայնելը չի, նպատակը այն է, որ մարդ ունենա այդ օգնությունը ու շատ ժամանակ նույնիսկ խնդրում եմ, եթե միջնորդավորված մարդ ա լինում, խնդրում եմ, որ այն ում որ պետք է վերջնական հասնի, որ ինքը չիմանա ումից է դա եկել։ Այս իմ սկզբունքն է երկար տարիներ։